Գիշերվա կեսին հոգիս արթնացնում, ջրեր է հիմա ինձնից պահանջում։ Գիշերը խաղաղ ես քուն եմ մտել, ներսում ջաղացն է անվերջ աշխատել։ Արթնացրեց հոգիս, ջուրն է պակասել, շուտ ջուր հասցրու, արյունդ թանձր է, սրտիդ լարերին դժվար է սնել։ Ձեռքդ երկարիր, մի կում ջուր խմիր, դանդաղ կհոսի, մարմնով անցնի, քնած բջիջներ իսկույն արթնացնի։ Սխալ ձևով ես ջրերը տվել, հարկավոր էր միշտ ջրով լավ սնել, ներսի ջրերի կարգն է խախտվել։ Այժմ հասկացար, ներսիդ ջրերը անվերջ կուտակված, վերջույթներում էլ այտուցներ դարձած, անվերջ մտածում ինչից է լինում, այտուցները քո անվերջ շատանում։ Ու դու զարմանքով նրանց ես նայում, էլ չես հասկանում, երբ որ ջաղացիդ ջուրն է պակասում, քո օրգանիզմը շատ լավ հասկանում, ջուրն է հավաքում, պահեստավորում, ցանկացած պահին օգնության հասնում։ Բայց դու անգիտակ ջուր չէիր խմում, փոխանակ խելքդ զգոն պահեիր ու բռնած մտքին դու սրտիդ տայիր։ Այժմ հասկացար, հիմա ճիշտ վարվիր ու հանգիստ, խաղաղ կյանքդ վայելիր։ Շնորհակալ եմ, հոգի սիրասուն, կներես, եթե լավ չեմ հասկացել, այժմ խաղաղված գիրս եմ գրում, հուզմունքից աչքիս արցունքն է գալիս։ Ցողում է աչքս, շատ լավ եմ տեսնում, փակ աչքերով էլ քեզ հետ եմ շփվում։ Ինչ որ դու կասես, լուռ ենթարկվում եմ, սխալվել էի, կապդ կորցրել, շատ ճիշտ ես արել, փորձեր ես տվել։